ասում հայրը։ Ասում է, քեզ մի հարց տամ, երբևէ տեսել ես ննջեցյալին պաշտաբատով, կանանց զգեստով, բոթասներով կամ հողաթափերով հուղարկավորել։ Տեսել եք այդ բան։ Դե չէ։ Ինչու ուրեմն։ Հագցնում ենք։ Պարկեշտ կոստյումով, չէ, կանանց սիրուն զգեստով, պարկեշտ զգեստով, չէ, ոչ բաց։ Չէ, որտեղ գնում է տիրոջ հետ հանդիպելու։ Ես դու եկեղեցի գալիս ես բա ինչի համար։ Դու գալիս ես կենդանի տիրոջ հետ հանդիպելու այստեղ։ Մի հայտնի ֆուտբոլիստ կար։ Ես իրեն զգուշացում եմ դրել առանց իմանալու, որ ինքը լավ ֆուտբոլիստ է։ Շորտիկով եկել էր եկեղեցի։ Նեղվել էր, հետո չէր եկել։ Հետո հասկացել էր, թե ինչի համար։ Եվ ասաց, Տեր, ես շնորհակալ եմ, որ խիստ գտնվեցիր եւ ինձ խիստ բան նկատողություն տվեցիր, խոսեցիր։ Ես ասում եմ հիմա գալիս եմ նորմալ զգեստով, տաբատով, հետս ունենալով շորտիկը, եկեղեցու հետ ասում եմ, ես փոխում գնում եմ, ասում եմ, դրա համար շնորհակալ եմ, մարդը հասկացել էր։ Ցել խնդրել, մանավանդ պսակի խորհրդի ժամանակ, մկրտության խորհրդի ժամանակ, հարսնացուներին, հարսնաքույրերին, ծնողներին, կարելի է չէ պարկեշտ զգեստով գալ եկեղեցի, կանգնել աղոթքի, գնալ ռեստորան, Փոխել։ հագնվել այնպես իրեն, ինչպես իրենց ամուսինը կամ եղբայրը կամ հայրը թույլ կտա։ Հագնել։ Պսակ էր եկել, հարսնացուն շատ բաց հագնված։ Այդ թե չէ։ Եվ ես չարեցի։ Բա ինչ արեցիք։ Կոստյում սպիտակ գտան, բերեցին, կոստյում հագավ,